Վրաստանը որոշել է սահմանափակել մինչև 2013 թվականի արտադրված ավտոմեքենաների ներմուծումը։ Երկրի կառավարությունն այդ սահմանափակումը մտցնում է Եվրո 5 ստանդարտին չհամապատասխանող ավտոմեքենաների դեպքում։ Եվրո 5-ը բնապահպանական ստանդարտ է, որը կարգավորում է ավտոմեքենայի արտանետող գազերում վնասակար նյութերի պարունակությունը։ Վրաստանի վարչապետն էլ ասել է, որ այս փոփոխությունը մտցվում է օդի աղտոտվածության խնդիրը լուծելու համար։ Սա հատկապես անհանգստացնում է մայրաքաղաքի և խոշոր քաղաքների բնակիչներին։ Բայց նույն այդ բնակիչները դժգոհ են, ասում են, ոչ բոլորը կարող են իրենց թույլ տալ նոր վերջին տարիների արտադրության մեքենա գնել։ Վրաստանում մեքենաների նորոգման մասնագետները լավ գիտեն, որոշումն այս խնդիրներ է բերելու։ Մարդիկ գալիս են, բողոքում են, որ ավելի նոր մեքենա են ուզում գնել, բայց այդքան փող չունեն։ Ստիպված առնում են այն, ինչը համապատասխանում է ունեցածին։ Հիմա այդ որոշումը և գնորդներին ձեռնտու չի լինի, և մեզ, արհեստավորներիս վրա կանրադառնա։ Քիչ մեքենա կլինի, ու մարդիկ չեն բերի դրանք նորոգման։ Մասնագետները նույնպես այս որոշումը չեն ողջունում, կարծում են, սա վատ ազդեցություն կունենա վերաարտահանման վրա, թեև Վրաստանի կառավարությունը ընդգծել է, որ այս փոփոխությունը չի վերաբերի այն ավտոմեքենաներին, որոնք երկիր են մտնում վերաարտահանման և տարանցման նպատակով, նաև արդեն հանրապետությունում գտնվող ավտոմեքենաներին։ Սա վատ ազդեցություն է ունենալու անպատճառ։ Սխալողությամբ են գնում։ Ավտոպարկին օգնելու համար տնտեսությանը նախ պետք է օգնեն։ Վրաստանը մեքենաներ է վերարտահանում այլ երկրներ։ Եթե մեր պետությունը մտնելորդն է առաջնահերթ համարում, թող նախ վառելիքի որակի վրա ուշադրություն դարձնի։ Այս ոլորտ ամբողջությամբ չի վերահսկվում։ Որոշումն այս հավանաբար ուժի մեջ կմտնի 2025 թվականի հունվարի 1-ին։ Այն պետք է հաստատի նաև Վրաստանի խորհրդարանը։ Իդեպ Վրաստանում գրանցված մարդատար մեքենաների մոտ 62.7%-ն ավելի քան 20 տարվա են։ Այդ երկրի ավելի քան 639.000 ավտոմեքենաներից մոտ 339.000-ն է ավտադրվել վերջին 20 տարում։ Ընդ որում այդ մեքենաների 44.8%-ն ավելի քան 15 տարվա հնություն ունեն։ Այնպես որ բոլոր այս մեքենաները Վրաստանի մտնոլորտ է լիարժեք մաքուր պահել, դեռ թույլ չեն տա։